Սոս, ամեն մի հարցուն իմ մեկ պատասխան։ Սոս, դա երբ որ նավերը խորտակվում են և հայտնում են մոտակա նավերին, որ ովքեր կարող են հասնեն օգնության։ Այսօր սրանից սարսափելի իրավիճակում հայ ազգը վերջին 3000 տարիների ընթացքում երբեք չի եղել։ Երբ ես 18 թվականին ասում էի, որ դա չարիքն է, որին բերվել է հայոց գահին, նույնիսկ քարկոծում էիք այս ամենի համար։ Եվ սա շատ կարևոր է, ես առաջին անգամ եմ ձեզ ասում, որ տարածեք այս ֆիլմը, տարածեք, որպեսի Ճապոնիայից մինչև Կալիֆորնիա, հյուսիսային Սառուցյալ օվկիանոսից մինչև Անտարկտիդա, որքան հայկա, որ այս ամենի մասին պետք է իմանա, և հատկապես Ռուսաստանի հայերը։ Եվ սա ամենասարսափելի բան է հայ ազգի, ոչ միայն տարածքների, այլև ազգի կործանման համար, սա ամենադժվար և ամենասարսափելի պահն է։ Ես երբեք չէի ցանկանա խոսել, բայց ստիպված եղա այս մասին ասելու, նաև քանի որ ժամանակ չունեք։ Սկսեմ, որպեսի ավելի պարզ բոլորդ հասկանաք։ Պակի բոզի թուլեքը իրականում սրանց անվանումը հենց դա է։ Ինչ են նախատեսել, ինչ են կատարել և այժմ ինչ է կատարվելու Հայաստանի, թե կուսենց ՀՇ-ական, ՀԿ-ական կամ սրա կուսակցության տարբեր այդ կուսակցություններ ստեղծած հենց ձեզ հետ, հենց ոստիկաններիդ հետ, հենց բոլորիդ հետ ինչ է կատարվելու, քանի որ այս պակի բոզի թուլեքը արդեն կատարել են իրենց ընտրյալը։ Լավրովի պլան, ինչի այս տականքը, որին Եվրոպայում պատրաստել էին, որպեսի ռուսական հանածոները բարեխղճորեն մատակարարեր արևմուտքին և ինքը մնար որպես Ռուսաստանի ղեկավար, բայց սրա ախորժակը ավելի մեծ էր և այսօր արևմուտքին է փորձում պատժել, արևմուտքից վերցնել աշխարի կառավարությունը, երբ որ ինքը ոչինչ չունի։ Եվ հատկապես ինչի հայի աննազգանունով այս տականքներին, այս ոչնչություններին նա վերցրեց իր մոտ։ Պատասխանը միակն է, որպեսի վստահություն շահեր հայերի մոտ, որ որքան կարևոր են հայերը իրեն համար։ Եվ երեք այս երկու ազնվորությունների հաղորդումը ինձ մտովի տեղափոխեց այլ տեղ, և Վարդան Հակոբյանը Արա Պապյանին հարցեր էր տալիս, և սկսեցի ավելի ուշադիր հետևել այս հաղորդմանը, հասկացա, որ այստեղ ես այս մասին տեղյակ եմ եղել դեռ 1910 թվականին, բայց ուշադրությամբ չեմ հետևել դրան։ Եվ դա իմ մեխն է, քանի որ երբ որ Դեբրոյլերից 2010 թվականին ստացա այս նյութը, որը կրճատումներով, բավականին մեծ կրճատումներով մեկ էջում ներկայացնում եմ ձեզ, երեք խոսվեց նաև Արա Պապյանի տրված հարցերին,
Վարդանի տված հարցերին Արա Պապյանը պատասխանում էր այս հարցերին. Դե բրոյլերի մասին բոլորը էլ գիտեք, դա գաղտնի հայկական բոլոր արխիվներն են կարևորագույն և նորագույն արխիվները նույնպես ներմուծվում են այնտեղ. Պուտինը հայ ազգանունով, ստահակների միջոցով վստահություն է կորզում Հայաստանից. Ահա այս տականքներն են. Դրանով փափուկ բարձ դնելով հայերի գլխի տակ, պատե պահին սկսելու Լավրովի պլանը, որը տեղի կունենար ըստ դեբրոյլերի 19-ից 21 թվականներին և 20 թվականին իրականում տեղի ունեցավ. Հայաստանում նշանակելով ամբողջաշարավոր մեկին, կրվի պայմաններով Արցախը տալ ազերիներին. Ազերին միջազգային դատարան է դիմելու Հայաստանի Հանրապետության նիր տարածքները անօրինական օգտագործելու պատրվակով և կհաղթի ազերին, քանի որ Հայաստանի Հանրապետության ղեկավարը ՊԱԿ-ի գործակալը դա կընդունի և չի պնդի, որ Արցախը Հայաստան է ըստ միջազգային փաստաթղթերի։ Պարտքի դիմաց շատ արագ Հայաստանի Հանրապետության ղեկավարը իբր կդիմի Ռուսաստանի Դաշնության Պուտինին և Հայաստանի Հանրապետությունը կանցնի Ռուսաստանի Դաշնության կազմի մեջ, որից հետո Ռուսաստանի Դաշնությունը իբր ծանր պայմանների ձելնելով Հայաստանի Հանրապետության տարածքը Պուտինը կվաճառի թուրքերին։ Սա մի մեծ նյութ է, որի իրավունքը նույնիսկ ես չունեմ ձեզ ներկայացնելու, այլ իրավունք ունեմ միայն կարդալու, և ես այսպես կրճատումներով, ոչ ուղումներով, մոտ 70 էջ Նյութեսա, Պորտուգալիայի Մոնբոլոն, Լյուքսեմբուրգի Էսդեան, Միացյալ Թագավորության հուշ-գաղտնի ծառայությունը, 4 երկրների լրտեսներ Մոսկվայից, որոնց բոլորի այս բոլոր նյութերը հավաքված, կցված է և բոլորի կարծիքները միահամուր համընկնում են նրան, որը այստեղ ներկայացված է. Սա ինչ է նշանակում։ Անցնենք առաջ և կխոսենք հենց դրա մասին, թե սա իրենից ինչ է ներկայացնում։ Այժմ դիմում եմ ՀՀՇ-ականներին, սա փախչող Պոռնիկ Անասունի մեկն է, դուք բոլորդ մնալու եք Հայաստանում, ձեզնից գոնե 80%-ը Հայաստանում է և մնալու է։ Երկրորդը, ՀՀԿ-ականներդ, այստեղ դիտեք ձեզ բոլորդ և կհասկանաք, որ բացի այս տականքը մնացած բոլորդ մնալու եք Հայաստանում, իսկ եթե Եվրոպա կամ ոչ Ռուսաստան, ապա բոլորդ գնդակահարվելու եք։ Եվ նաև ՊԱԿ-ի գործակալի ճորտերդ, նայեցեք ձեզ։ Ձեզ բոլորի փուրը տալուց հետո, 2 ամիս հետո այս տականքը փախչելու է, և որից հետո դուք դառնալու եք Թուրքիայի բնակիչ, և որից հետո հնարավորություն չեք ունենալու ձեր պաշտոնները ունենալու, այլ լինելու եք Երևանի փողոցները ավլողներ և հետագայում ոչնչացվող ցեղատեսակ։ Պուտինի պլանները, և նաև այստեղ նշել եմ ՌԴ հայերին, Ռուսաստանի Դաշնության հայերին, բոլորին հուշ գաղտնի հայտնում են, որ որքան հնարավոր է արագ վաճառեք ձեր ունեցվածքը, եթե չեք ցանկանում Հայաստան վերադառնալ, ապա փախեք Եվրոպա, Մոնղոլիա,
նույնիսկ Ղազախստան կամ Կիրգիստան, բայց Ռուսաստան կոչվող այս տարածությունում մեկ մնա։ Պուտինը հայերից վրեժ խնդիր է լինելու մինչև վերջին հային ոչնչացնի։ Դա մեկ այլ երևույթ է, որի մասին հենց Պուտինը ինքը կարտահայտի, որպեսի չասեք, թե ես ասացի այդ մասին։ Պուտինի պլանները, ըստ Պուտինի պլանների, Եվրոպայից կորզելով եվրոպական լրտես լինելը, նա պետք է Ռուսաստանի հարստությունները ուղարկեր Եվրոպա, իսկ ինքը ըստ իրեն և իրեն միացած մի քանի նմանատիպ ստահակների ինչ է ցանկանում անել։ Երբ որ Հայաստանը այստեղ արանքից վերանում է, Պարսկաստանի հարցը անմիջապես վերանում է։ Եվրոպայում հունգարացի Ուրբանը այստեղ, երբ որ Պուտինը վերցնում էր Ուկրաինան, այստեղից միանգամից ճանապարհ տալիս Պրիբալտյան երկրներ Լեհաստան և հարավից խորվատների և թուրքերի հետ միասին կտրելով այս ամենը վերցնում էին իրենց, միևնույն ժամանակ արաբական կղզին անմիջապես վերցնում, որից հետո նաև նրանց օգնության էր գալիս Չինաստան, Պակիստանը, Հնդկաստանին թողնում էին այսպես անոթի և այստեղ էլ Հյուսիսային Կորեան և այս ամենը վերցնում իրենց, որից հետո կտրում նաև Աֆրիկայի գլուխը և Հնդկաստանին այստեղ ստիպելով նաև մտցնում էին իրենց մեջ և այսպիսով աշխարի Եվրասիայի մեծ մասը վերցնելով իրենց ձեռքը Չինական, Պակիստանի և Ռուսական իբր ատոմային զենքերով ոչնչացնում այս ամենը և աշխարի կառավարությունը վերցնում իրենց ձեռքը, որը Դեբրոյլերում դեռ նշված է 2005 թվականից, և Անգլիան դա ավելի շուտ գիտեր, քան ես իմացել եմ այդ մասին Դեբրոյլերից, քանի որ Դեբրոյլերը բոլոր նյութերը հավաքում և որից հետո նրանց հավաստիությունը կազմելուց հետո կատարում է այդ ամենը գրառում կատարում իր մոտ։ Իրականում ինչ էր ցանկանում Պուտինը կատարել Հայաստանի հետ։ Սա ոչ թե Արցախի հարցն է, Հայաստանի Հանրապետության հարցի անհետացում։ Ըստ ԼՏՊ Նիկոլ, Սերժ, Ռոբերտ, Պակի գործակալների, նրանք պետք է իրագործեին Լավրովի պլանը։ Նախ քանդեին, ավիրեին Հայաստանը, Ադրբեջանը գործարաններ էր կառուցում, իսկ Հայաստանը գործարաններ էր քանդում և միայն հանքեր էր օգտագործում։ Այս Լավրովի պլանի 7 շրջանները պետք է տրվեր, բայց Նիկոլին դնելով նրանք կարողացան նաև պատերազմի միջոցով ամբողջը վերցնել, նույնիսկ Շուշին և այլն, և կատարեցին Արցախի օտարում Հայաստանից։ Այստեղ հարցը Արցախը չէ։ Ոչ Պուտինին է հետաքրքրում Արցախը և ոչ էլ Էրդողանին է հետաքրքրում Արցախը, Արցախը այսպես թե այնպես տուպիկի մեջ գտնվող է, Հայաստանն է, որը Վրաստանով և Պարսկաստանով ունի ճանապարհ, այստեղ հարցը Հայաստանն է և միևնույն ժամանակ ընմիշտ փակել Հայաստանի հարցը, քանի որ ըստ իրենց, սա իրենց մեծ պլանն է և այս ճանապարհին Հայաստան-Վրաստանն են հիմնական խոչընդոտը հանդիսանում և դրա համար Պարսկաստանին ինպես չեն կարողանում, ինչպես Պուտինն է ասում, կզսնել, քանի որ այս արանքում կան սրանք։ Եվ այստեղ Հայաստանի պարտքերի մեծ գումարներ, ինչպես Պապյանը և Հարապապյանը այս հաղորդման ժամանակ նշեց և շատ շուտ ինքը նույնպես ասել էր, Հայաստանին պետք է դրվեր մեծ պարտքերի տակ Ադրբեջանի տարածությունը օգտագործելու համար։ Դրա համար, ինչպես մենք գիտենք, այս ոչխարը պատահական նա մակում չարտասանեց, որ
Հայաստանի հանրապետության 29,800 քառակուսի կիլոմետրը։ Սա հենց հող էր նախապատրաստում, իբր սա միամտորեն է սա խոսում, բայց սա հող էր նախապատրաստում նրա համար, որպեսի Ադրբեջանը դատի տալով միջազգային դատարան, 50-60 միլիարդ դոլարի պարտքի տակ ընկնի Հայաստանը Ադրբեջանից, և այդ ժամանակ Ռուսաստանը Ադրբեջանի պարտքը մուծելով, Նիկոլը հայերին ասի, որ ստիպված մենք անցանք Ռուսաստանի կազմի մեջ, քանի որ այսպիսով թե այնպես դառնալու են կամ Ադրբեջան կամ Թուրքիա, քանի որ պարտքերը չեն կարող մարել։ Եվ դրանից հետո Ռուսաստանը, որպեսի հայերն էլ դա աննկատ չհասկանան, մի մասին Հայաստանում այնպիսի սով և տառապանքներ կստեղծի, կփախչեն Ռուսաստան, և մի մասին էլ կասի, որ Ռուսաստանի ծանր պայմանների պատճառով Հայաստանի Հանրապետության տարածքը վաճառում է Թուրքիային, ոչ թե Հայաստանի Հանրապետության տարածքը, այլ Ռուսաստանի գնաց տարածքը ես հանձնում եմ, վաճառում եմ Թուրքիային, ինչպես Ռուսաստանը Եկատերինան վաճառեց Այլասկան ամերիկացիներին, այնպես էլ Պուտինը Հայաստան կոչող այդ տարածությունը վաճառելու է Թուրքիային, ահա թե որտեղ էր թաքնված, և 2009 թվականից արդեն նախապատրաստած Պուտինի այս ծրագրերը օր-օրի հայերի գլխի տակ փափուկ բարձ դնելով հասցրեց այս օրվան, և այսօր Նիկոլ կոչված այդ տականքը պետք է կատարի նա, և հասկացեք այս բոլորը, և բոլորը դառնալու եք տուփի մեջ նվեր թուրքերին, քանի որ դուք ոչ ունեք հայրենիք, ոչ ունեք հողատարածություն, դա միայն վաճառված հող է, որը վաճառել է Նիկոլը ռուսներին, և այս բոլորը դառնալու եք ստրուկներ, այս բոլորը խղճուկ տականքներ, դրա համար այսօր հավաքվեք և բոլորը դուրս եկեք, սա ճակատագրական հարց է ձեզ համար, սրանից ավելի վատ երբեք չի եղել, և սա այն պահն է, և որ բոլորը, և սա նաև այն պահն է, որ ես ասում եմ, որ այս ֆիլմը տարածեք, երբեք ես չեմ ասել, այս ֆիլմը տարածեք, այս արեք, այն արեք, ամբողջ աշխարհի հայությունը պետք է սա իմանա, Հայաստանում կաշառակեր, կեղտոտ ոստիկաններից բռնած բոլորը պետք է ոտքի կանգնեք, մաքրեք ձեր այրյունը, մաքրեք ձեր անունը, մաքրեք ձեր պատիվը, և միանակ այս անձնավորությանը, միանակ Արաբ Պապյանին, և ազգովի գնաք այս լպիրշին կահնկեց անեք, և Արաբ Պապյանի ոտքերը համբուրելով խնդրեք, որպեսի ադրբեջանցիների այդ հայցին հակահայց ներկայացնի Հայաստանի տիտխոսի հարցը, դրանով հայերդ կփրկվեք, և միևնույն ժամանակ ստեղծելով մեկ օրվա մեջ Հայաստանի ժամանակավոր կառավարություն, մեկ ժամվա ընթացքում փաստաթուղթ է ներկայացում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատուն, Ամերիկայի Միացյալ Նահանգները երկու օրում պատրաստ արդեն ստորագրած դառնում են Հայաստանի հիմնական դաշնակիցը, և Ռուսաստանին քշելով Հայաստանից Ադրբեջանը և Թուրքիան են վճարում ձեր պարտքերը, Հայաստանի պարտքերը, ոչ թե դուք վերանում եք աշխարհի երեսից։ Արդեն ներվերս չեն հերիքում, և չեմ ցանկանում
ոչինչ խոսել, շմայս, շմայս դու ճիշտ էիր, Նիկոլը դավաճան է, Նիկոլը ոչ միայն դավաճան է, Նիկոլը չունի հայրենիք, ձեզ եմ դիմում Հայաստանի բնակիչներիդ, որոնք Հայաստանում եք, որոնք դառնալու եք ոչ թե Թուրքիայի վիլայետ, այլ թուրքերը ասելու են, այս հողը գնել ենք Պուտինից, ռադեղ եք էստեղից, հասկացակ, դոդիկ, եւ ես բոլորդ միասին արդեն պետք է ոտքի կանգնեք, սկսած լորվա մարզից մինչև Մեղրի, սկսած Շիրակից մինչև Տաուշի մարզ եւ Արցախ, բոլորդ պետք է ոտքի կանգնեք, բոլորդ պետք է միանաք, բոլորդ պետք է գնաք այս մարդու ոտքերը համբուրեք եւ մեկ օրվա մեջ կհանկեցարանեք այս ոչխարին։ Եթե դա չանեք, ապա իմացեք, որ եւ հայրենիք եք կորցնում, եւ դուք դառնում եք ոչ ոք, եւ Պուտինի պլանները հիմնականում դա էր, Հայաստանի հարցը ընմիշտ փակել, եւ այս կեղտոտ ճանապարով, որ այս տականքը արտահայտում է 29,800, որից հետո Ադրբեջանին իբր Լաչինի միջանցքը փակեց, իրենք դատի տվեցին, հաղթեցին, եւ Արա Պապյանը ճիշտ ասեց, ստրատեգիական պարտություն կրեցի, դիվանք շողներիդ, բոլոր բոզի տղերքիդ, բոլոր անբարոյականներիդ, բոլոր կոֆեի բաժակներ շրջողներիդ, դուրս եկեք ձեր տներից, բոլորդ միացեք, միացեք եւ հիմնականում դուք կարող եք միավորել եւ ձեզ նույն ճակատագիրն է սպասում, այս ոչխարները, չորս ոչխարները հատուկ ինքնաթիռով փախչելու են Թուրքիա, մնացած բոլորդ մնալու եք, ինքնաթիռում այդքան տեղ էլ չկա, սրանք իրենց ընտանիքներին մի մասին արդեն ուղարկել, մի մասը, ովքեր մնացել, իրենց հետ փախչելու են, դուք մտածեք, մտածեք այս բոլորդ, որ բոլորիդ փուռն է տվել այս տականքը, նա հայրենիք չունի, եւ այստեղ գտնվող նաեւ բոլորդ, հասկացեք այս ամենի նրբությունը, թե Պուտինը պատի իր գործակալների միջոցով ինչ կատարեց, եւ այս բոլորդ որտեղ եք բնակվել, ուր եք գնալու, թեկուս այս մուսկուլավոր Լևոնի ախրանիկը, չէ՞ որ մենք դրսում քեզ բռնելու ենք, տղա ջան, գլուխդ էսպես կդրենք, աշկերիդ ուղղությամբ այսպես գլուխդ ցևելու ենք փայտ կտրող մեքենայի տակ, եւ այս բոլորիդ է սա վերաբերվում, սա հայրենիք է, սա ոչ միայն արդեն Հայաստանի հայրենիքի էթնիկ հողի հարց է, սա նաև ձեզ որպես ստրուկներ միևնույն ժամանակ անցնում եք Ռուսաստանին, որից հետո Թուրքիային, հասկացեք, հասկացեք եւ բոլորդ, եւ շմայս դու ինքդ նույնպես կազմակերպի, եւ այս բոլորդ, դոդիկ, հասկացի, լվիկներ եւ այլն, վարամներ եւ այլն, հասկացեք, որ դուք արդեն կործանված եք, եթե չեք միավորվում եւ այս տականքին շարքից անում, եթե այս տականքը շարքից դուրս չեկավ եւ այս տականքները, ապա դուք իմացեք, որ դուք կործանված եք, սա խաղ էր, այս խաղում պետք է Պուտինը հաղթեր, եւ սա էր պատճառը, եւ 2010 թվականին ես ունենալով դեբրոյլերի այս հաղորդումը, եթե ես ինքս էլ համարյա չեմ հավատացել, ինչպես կարող էի ձեզ ներկայացնել եւ բոլորը կծիծաղեիք այս ամենի վրա, եւ միայն երեք ինչպես ասում են, հաջողություն եւ
այս մարդու գեղեցիկ պատրաստած Վարդանի պատրաստած հաղորդումը, որին ներկա էր Արաբ Պապյանը եւ իմացա, որ Ադրբեջանն է արդեն Հայաստանին միջազգային դատարան ուղարկել, հիշեցի այս նամակի մասին եւ երեք ունենալով մինչ օրս, մինչ այս պահ ունենալով 37 հեռախոսազանգեր եւ հաղորդումներ իմ մտերիմների հետ, բոլորը համոզված են եւ բոլորս համոզված ենք, որ սա այս սենարն է, որով Պուտինը տանում է Հայաստանի վերջը։ Իմիջիայլոց ձեզ ասեմ, որ Պուտինը ոչ թե ինքը, նաեւ քրիստոնյա է այս տականքը, այս տականքը բոլոր մուսուլմանական երկրներում, մեջետներում, նաեւ ինքը որպես հրեա սուննատված այս տագանքը, նույնպես այդ մեջետներում նամազ է կարդալ, այսինքն նա իր նպատակին հասնելու համար, որպիսի այս ամեն այսպես միավորվի եւ միացյալ Եվրոպային հարված տա, չհասկանալով հանդերձ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների, Անգլիայի, Ֆրանսիայի զենքերը այնքան հզոր են, որ ինքը թե Չինաստանը, նրանք եթե մի բան տալիս են արևմուտքը օգտագործելու, ապա իրենք ավելի լավը ունեն։ Եվ Ռուսաստանի Դաշնության հայերին եւ ամբողջ հայությանն եմ ասում, որի ձեռքին է ռուսական հեռախոս, որի տանն է ռուսական հեռուստացույց կամ նույնիսկ ռուսական սառնարան կամ լվացքի մեքենա, որը տեք քշում ռուսական մեքենա, հասկացեք, Ռուսաստանը դա սրիկաների, դա բորենիների երկիր է, այդտեղ ոչ մի ազգ, ոչ մի ցեղ ապագա չունի, ինչպես նաև Կովկասյան այս բոլոր հյուսիսային, վերցնենք Օսետիա, Դաղստան եւ մյուսները, բոլորը հիասթափված են այդ կենտրոնական կառավարությունից։ Եվ այսօր այս ամենադժվար պահին դիվան քշողները, բոլոր պորնիկները եւ անասունները դուրս եկեք եւ գնացեք այս մարդու մոտ, որ առաջ պետք է գահանկեցանել այս ոչխարին, դուք ոչ թե դառնում եք թուրքական վիլլայի կամ Ռուսաստանի Դաշնության մաս, այլ Պուտինը գնում է ձեր տարածությունը, Հայաստանի հողը, Ադրբեջանից, արդեն ոչ թե Հայաստանից, Ադրբեջանից է գնում Հայաստանի հողը, որից հետո այդ հողը վաճառում է Թուրքիային, քանի որ դուք ոչինչ չունեք։ Ահա այս տականքի պատճառով, այս չորս սրիկաների եւ հատկապես սրա պատճառով դուք հասակ այդ օրվան, օր առաջ, սա սոսն է, սրանից ավելի դժվար պահ չկա։ Եթե որևէ մեկը չի հասկանում, նորից եմ կրկնում, որպեսզի հասկանալի լինի, Պուտինը իր պլանները ըստ հայ ազգի կազմել էր այսպես, մյուս ազգերի մասին չեմ խոսում, եթե պետ լինի բոլորի մասին էլ կխոսեմ, ինչպես նաև կասեմ, որ հյուսիսային Կովկասի ազգերին տեղափոխելու է հենց այստեղ, այստեղ կներեք, հենց այստեղ է տեղափոխելու, հենց այստեղ։ Եվ ինչի Պուտինը վերցրեց այս տականք հայի ազգանունով տականքներին, որպեսի ձեր գլխի տակ փափուկ բարձ լինի ամեն օր գալով Երևան, այդ 7 սպանությունները կատարեց, նշանակելով իր մարդկանց և վերջում նշանակելով այս տականքին և երեքի երաշխավորությունը, որ այս տականքը ավելի լավ կկատարի դա։ Եվ հետագայում ցնցվեցին նաև սրանք, որ Հայաստանն է նույնպես վերանալու աշխարհի երեսից, այս մասին այս տականքը լավ էլ գիտի, և այս երկուսը ավելի վտանգավոր են, քան այս երկուսը։ Եվ ինչ կատարվեց,
Ոչնչացվեց Հայաստանի ամբողջ տնտեսությունը, ժողովրդի մեծ մասը փախավ այս տերորիզմի ժամանակ, նույնպես մարդիկ հեռացան Հայաստանից, մնացին անճարները, եւ այս տականքին դնելով իբր հեղափոխություն, սա պետք է կատարեր նա, ինչ իրենք արդեն պակում որոշել էին Պուտինի հրամանով. Եվ Հայաստանը պետք է կրվեր այս պատերազմը 20 թվականի, Արցախը անցներ Ադրբեջանին, Ադրբեջանը պահանջեր Զանգեզուրը, Զանգեզուրը, քանի որ Ամերիկայի պահանջով Նիկոլը չկարողացավ տալ Ադրբեջանին, եւ այստեղ ոչ թե Զանգեզուրի հարցն է, պարտքի դիմաց Նիկոլը պետք է Զանգեզուրը տա, այդտեղ դուք սխալվում եք, պարտքի դիմաց Նիկոլը շատ արագ ձևով պետք է ասի, բայց ի՞նչ անեմ, այն երկու տականքները ինձնից առաջվա եկածները օգտագործելու էին Ադրբեջանի տարածքները, մեր տարածքը 29,800 քառակուսի կիլոմետր է, եւ այդ պարտքի դիմաց Ռուսաստանը առաջարկում է Ադրբեջանին վճարելու, եւ մենք ասնենք Ռուսաստանի կազմի մեջ։ Ահա այն բոլոր սխեման, որով առաջնորդվում են այս ոչխարները, եւ իրենց թվում է, որ միայն իրենք գիտեն, եւ որից հետո Ռուսաստանը, քանի որ տարածք է գնել Ադրբեջանից արդեն ամբողջ Հայաստանը, վաճառում է Թուրքիային, եւ դրանով հայկական հարցը աշխարի երեսից վերանում է։ Թե պետ չհավատակ երբեք, որ Ամերիկան կամ Անգլիան թույլ կտան, դա միայն հայերը կվերանան Հայաստանից, ինչպես նշել եմ, եւ վերջին իրենց հանդիպման ժամանակ, մեկ շաբաթ առաջ էր, կարծեմ ֆիլմ թողարկեցի, այստեղ կլինեն մուսուլմանացած հայերը եւ քրդերը Հայաստանի տարածությունում։ Ռուսաստանը երբեք դա չի ստանա, որ Հայաստանը լինի Թուրքիայի կամ Ադրբեջանի մաս, այդ մասին էլ իմացեք, եւ այսօր ամենակարևոր պահը, բոլորը դել արդեն լավ գիտեք Պուտինի պլանները, եւ հատկապես այս տականքները, որոնք այստեղ նստած եք, եւ ՀՇՀԿ, այդ բոլորը, մեծ մասը ունեք նաեւ հայկական անուն ազգանուններ, այս բոլոր խաժամուժը, հասկացեք, որ բոլորիդ վաճառել են այս ոչխարները, նաեւ այստեղ այս երիտասարդ տականքները, հասկացեք, որ սա թրջելու է եւ բոլորի փուռն է տալու, միգուցե նաեւ Արարատը թրջի, այս երկուսը, մնացածի բոլորի փուռն են տվել, հասկացեք, սա է, եւ օր առաջ ոտքի կանգնեք, տարածեք այս ֆիլմը եւ շմայս, հենց քեզ եմ դիմում, քանի որ դու էիր հասկացել, քան որևէ մեկը, որ Նիկոլը դավաճան է, ապա հավաքվեք, որպեսի դու նույնպես քո գյուղում, քո շրջապատում մանգաս կամ դոդիկ, դու ինքդ ստեղծեք պահ, այդ տականքին վերացրեք եւ դիմեք Արա Պապյանին եւ լուծեք այս հարցը։ Դուք չունեք ժամանակ, ընդամենը մեկ շաբաթվա մեջ պետք է սա գահանկեց լինի, մաքսիմում մեկ շաբաթվա մեջ, պատրաստվեք եւ ատոմային բոմբի նման բոլորդ միասին հարցակվեք, ոչնչացրեք դրան, ոստիկաններդ, նույնիսկ այդ ԱԱԾ-ականներդ, Հայաստանի ԿԳԲ-շնիկներդ, սաղաթ հասկացեք, սաղիթ փուռն են տվել, այդ չորսը փախչող են, մնացածդ մնալու եք, այսքանը, հետո չասեք չենք իմացել, եւ չասեք, բայց ի՞նչ անեի, արտասահմանում բոլորդ գլխատվելու եք բոզի տղերք, երկիրը այդպես տուրն եք տալիս, այսքանը։